մեր այս աշխատանքներից էլ այս այգունը արդեն պատրաստեցինք երկու տայմերներով, 6 կլապան սայա, 4 կլապան սայա, գլխավոր հոսանքի լարերը այստենց գալիս ու գլխավոր գծով ընդհանուր այսպես մինչև վերջ բակով գնում է։ Դե էսի մեր էս այն այգին ա, որը էլի նախօրոք նախքան մեր գալը մոնտաժ կար, ոչ համաչափ, ոչ ճշգրիտ հավաքած, եկանք, հավաքեցինք, խելացի համակարգ սարքեցինք, այսենց ամեն մի ցնցուղները մեկը մյուսի տակը ջրելով ջրվելու է, առաջ ջրելու է այս գեյաձև հատվածը, ինչի է այսպես ընտրվում, սա ստվերոտ տեղ ա, որ կլապանը դա առանձին րոպե դրվի, այսենց մինչև այն անկյունը, այն գիլասի ծառի վերջը, հետո սա է ջրելու, հետո սա է ջրվելու, հետո էս մի շարքն է ջրվելու, հետո էս մի շարքը, այսենց հերթով, հերթականությամբ։ Մեր գործերի ինչ ենք նաև նկարում ցույց տալիս, հա, նորից ասեմ, որ ուղղակի առաջնային իմանում են իրանց ջրի խողովակները ոնց է անցնում, իստորիան նայելով։ Մեր գործերի որակն ա ցույց տրվում, ինչ ձև է արվում, ստեղից գալու է բաքի համակարգ, սա չի լինելու, սա հին սիստեմինն է։ Տեղադրում ենք 3 տոննանոց բաք, ստեղ մի հատ տեղ կսարքվի, այսինքն մնացել է բաքի տեղադրման համակարգը, արդեն բաքը, նասոսը, իր ավտոմատ պապլավոկը ստեղից կգա ընդհանուր համակարգին, կբաշխվի, այսինքն հերթով, կարգով, շարքով, նպատակային նախկին խողովակները նայեք սենց բարակ լարերով, առանց զաշիտի, մենք պարտադիր լարերը քաշում ենք այսենց 0.75-անոց զաշիտայով, հաստ զաշիտայով լարերով։ Շատերը սա միացնում են նույնիսկ ինտերնետային բարակ լարով։ Մենք մեր գործերը երբեք մատերիալը գնի մեջ ընդհանուր չենք ասում։ Պատվիրատուին ասում ենք ուզում, էս բաներն ա մեզ պետք, մեր ավտոով էլ բերում ենք, մեր իմացած տեղերից ուղղորդում ենք, եթե ուզում են, համապատասխան մատերիալը առնում ենք, ուզում են Ամերիկայից բերեն, Եվրոպայից բերեն, Ռուսաստանից բերեն, մենք մեր գործի տերն ենք։ Ինչն ա ասածս, երբեք ընդհանուր գումար չենք անում, մեր գործի որակը այսենց ապահովում ենք։ Հիմա մեզ այս գործում ինչ ա մնացել, մնացել ա ֆիքսենք ցնցուղները հողի մակերեսին հավասար, ամրացնենք, բաքը տեղադրենք և ավարտենք։ Ստեղ նաև ունենք գիդրանտներ, մի հատ այգու մեջտեղը թողեցինք, այսենց մեջտեղը, մնացած երեք հատը, այս այգուն դե չորս հատ, իհարկե տանտիրոջ հետ քննարկելով գիդրանտները ինչքան շատ լինի, այնքան հարմար ա լինում, գիդրանտը սա է, նայեք, ահա։ Մի քիչ գիդրանտը լուկից բարձր ենք անում, որ ձեռքը բռնի, բայց ցածր, որ գազոնակասելկին չվնասի։ Այսենց հավաքում ենք, նույնիսկ վինտիլներով, որ ճնշման հետ խնդիր, եթե ուժեղ եղավ, չկարացավ հանի, թուլացնի, նոր հանի։ Այսենց համ արտաքին տեսքն ա գեղեցիկ լինում, համ նպատակային ա սարքվում ամեն ինչը։ Սա էլ առանձին զաբլյուշկա արած մի հատ գիծ բերեցինք ստեղ, որ երբ ուզենանք լուսականություն ավելացնի, կարողանա գլխավոր գիծը կառավարելի դարձնի, օգտագործի։ Այսպես ա լինում մեր աշխատանքներից։ Մեզ դիմողները նախապես տեղյակ կլինեն։ Մենք ամեն ինչ անելու ենք պրոֆեսիոնալ, որակյալ, նպատակային, ամուր, այսենց հարմարավետ։ Այսքանը։ Նորից կրկնեմ, մնացել ա ծածկենք, բաքը տեղադրենք, բաքը Այս բակից առանք, դի որ արդարացնի։ Այսպես։